Էջմիածնի Էռնեկյան Երևանի տարբեր դպրոցների հայորդած տների սաներ, բազմաթիվ փոքրիկներ ամենատարբեր բնակավայրերից իրենց ընտանիքների հետ ավանդաբար ծաղկազարդի տոնն այսպես Սուրբ Էջմիածնում են անցկացնում։ Սուրբ Գայան Էվանքի բակում մարդիկ խմված Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետին են սպասում։ Տոնական օրը սկսվում է անդաստանի կարգով, նորին զրբությունը նախ օրհնում է աշխարհի չորս կողմերը, տիրոջից բերիություն ու խաղաղություն հայցելով, ապա օրհնում է նաև ուրեն ու ճյուղերը։ Նախընտրելի է, որ բոլոր ծնողները թողնեն ամեն գործ և բոլորը գան եկեղեցի ստանալու օրհնությունը վեհապարի, թող Աստված օրհնի մեր մանուկներին, մեր երեխաներին և նրանք ապրեն խաղաղ և կապույտ երկնքի տակ։ Տիրոջ ընդառաջ գնալու այս խորհուրդը դարերի պատմություն ունի, և մենք բոլորս հույսով ենք, որ այս ճյուղերը օրհնված տուն տանելով լույս ենք տանում մեր ընտանիքներին։ Բոլոր ընտանիքներում կարծես թե ավելի ջերմություն, հույս, հավատ, սեր է սփռվում։ Եվ իմ ցանկությունս, մաղթանքս այս օրով խաղաղություն եմ ուզում հայոց աշխարհին, որ մեր մայրերը երբեք չտխրեն, արցունք չլինի ոչ մեկի աչքերին, և շատանանք, աճենք, հզորանանք և ապրենք օրենքի երկրում։ Մեր աշխարհին, մեր ձագուկներին խաղաղություն լինի, ապրեն անամպ երկնքի ներքո, Աստծո լույսի ներքո, հավատով ու սիրով լեցուն։ Պետք է ծնողներն էլ սեր ու քնքշանք այնքան ջերմություն տան երեխաներին, որպեսզի բարի և առողջ հոգեբանությամբ մեծանան։ Այս կորոնավիրուսը, պատերազմը, ամեն ինչը կուտակվել էր երեխաների մեջ, ու այսօր, որ հավաքվեցին, երեխաներն էլ շատ էին ուրախացել։ Սիրո, համերաշխության տոն լինի, ժողովուրդը համախմբվեն։ Ծաղկազարդին Սուրբ Գայանեի բակն այսպես մանկաշատ ու գունեղ է լինում։ Եկեղեցու բակում հավաքված հարյուրավոր փոքրիկներ արդեն գիտեն, որ այդ օրը հայոց հայրապետի օրհնությունն ու նվերներն են ստանում։ Ինձ նվիրեցին խաչ և տվեցին շատ ճյուղեր, որ հուսեմ։ Մեր դասարանի երեխաներով, մայրիկներով, ուսուցիչներով որոշել ենք, որ պետք է գանք և աղոթենք, և այդպես էլ եղավ։ Եկանք, օրհնվեցինք և ստացանք խաչեր։ Սիրելի և սպասված գունեղ ու հուսառատ ցնծության ու ուրախության տոն է ծաղկազարդը, որը հիշատակությունն է Երուսաղեմ Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքին։ Բազմությունը, որը դուրս եկավ փրկչին դիմավորելու, ողջունում էր նրան արմավենու և ձիթենու ճյուղերով, ոտքերի առջև իր հանդերձներն էր փռում, օրհնաբանում, աղաղակելով. Օֆսաննա բարձրալին, օրհնյալ լինի նա, ով գալիս է Տիրոջ անունով։ Երեք օր հետո այդ նույն բազմությունը կաղաղակի, խաչեցեք դրան և անարգելով կուղեկցի դեպի Գողգոթայի բարձունք։ Մենք այն մարդկանց մեջ ենք, ովքեր որ դիմավորեցին Տիրոջը, ընդառաջ վազեցին Տիրոջը, սակայն հաջորդ պահին վախեցան, ընկրկեցին, թե մենք այն մարդկանց մեջ ենք, ովքեր որ իրենց հանդերձները փռեցին Տիրոջ ոտքերի առջև, սակայն հաջորդ պահին Պիղատոսի առջև աղաղակում էին և ասում էին «Խաչեք նրան»։ Թե մենք իսկապես այն մանուկների մեջ ենք, ովքեր որ օրհնաբանում էին Տիրոջը և սրտի ամենայն անկեղծությամբ պատրաստակամորեն գոչում և աղաղակում էին իլուր ողջ աշխարհի, որ օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնյալ է Թագավորը, որ գալիս է։ Այստեղ է, որ ինձ համար այս տոնը շատ սիրելի է, որովհետև ես ամեն անգամ, նաև լինելով քահանա, այդ փնտրտուքի մեջ եմ, թե ես որտեղ եմ, ինչպես եմ ես ապրել իմ այս կյանքը, ինչպես եմ ես ապրել այս տարին, և արդյոք ես պատրաստ եմ անկեղծորեն, լիարժեք կերպով, լիաթոք դիմավորելու Տիրոջը։ Սուրբ Գայան Էվանքում տոնական բաց պատարակ մատուցեց Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը։ Եկեղեցու ծիսակարգի համաձայն ծաղկազարդի նախորեին շաբաթ օրը նախատոնակ է կատարվում, բացվում է խորանի վարագույրը։ Հազարամյակներ են անցել, բայց այսօր էլ հավատացյալները նույնպիսի ցնծությամբ փառաբանում են Տիրոջը, որի հետ են կապում իրենց հարության հույսը։ Բացենք մեր սրտերը նրա վարդապետության առջև, լուսավորենք Տիրոջով մեր կյանքը, հորդորում են հոգևոր հայրերը։ Արդյոք պատրաստ ենք կանգնել Տիրոջ առջև, ով գալիս է մեզ ընդառաջ իր ամենայն խոնարհությամբ ու հեզությամբ, նստած այդ ավանակի վրա, բայց մեկը, ով գալիս է փրկելու մեր կյանքը, ով պատրաստակամ է հեղելու իր արյունը յուրաքանչյուրիս հոգու փրկության համար և հավիտենական կյանքի համար։ Եթե մենք այս արժեքները գիտակցում ենք, այս արժեքների կարևորությունը մեզ համար ընկալելի է, ապա
չի կարող լինել մեկը, որ չուրախանա ծաղկազարդը, որովհետև ծաղկազարդը իր համար իսկապես հոգու մի բուրաստան է, իր խորրթով, իր ամբողջ գունեղությամբ, իր քաղցրությամբ, իր այդ շնչով, որտեղ որ խառնվում են բոլորը, մեծ եւ փոքր, մանուկ տարեց եւ կին եւ տղամարդ, խառնվում են այդ արբունքի մեջ, այդ ծաղկունքի մեջ, որովհետև այդտեղ է որ տիրոջ բերկրանքն ենք մենք զգում, տիրոջ ներկայության քաղցրությունը։ Պատարագից հետո ամենայն հայոց հայրապետի հանդիսապետության հոգևորականների թափորը բազմաթիվ մարդկանց ուղեկցությամբ բաց խորան շարժվեց։ Նորին սրբությունն այստեղ եւս մանուկների օրհնության կարգ կատարեց նրանց համար խաղաղ, անհոգ ու երջանիկ օրեր հայցելով տիրոջից։ Արժանավոր յա գողությամբ հարավորել մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի տիրավանդ խոսքի համաձայն թույլ տվեք մանուկները, որպեսզի ինձ մոտ գան։ Այդ տիրավանդ խոսքը մեր համար այսօր կյանքի ուղենիշ է։ Մանուկները մեր կյանքի ամենավառ եւ ամենալուսավոր իրականությունն է, որ մենք յուրաքանչյուրս ունենք եւ առավել եւս մեր եկեղեցու ծիրից ներս։ Այո, մանուկներից պետք է սովորենք, որպեսզի այդ մաքրամաքուր հոգին տարածվի նաեւ ամբողջ հայության մեջ, որպեսզի այդ անմեղ հոգիով կարողանանք մեկ-մեկուն ներել եւ շարունակել մեր կյանքի ընթացքը։ Երկար տարիներ է, որ ծաղկազարդի տոնը Վեհապար հայրապետի տնօրինությամբ հրճակվել է նաև մանուկների օրհնության օր։ Չորս ավետարանիչներն էլ վկայում են՝ տիրոջ Երուսաղեմի տաճար մտնելու ժամանակ փոքրերը եւս կանչում էին օրհնություն Դավթի որդուն։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։